Բարի երեկո բոլորին, կրկին վիտամին ակումբը Շանթի եթերում, կրկին հրաշալի հանդիսատես Արտակարգ Հյուրեր, թույլ տվեք ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես մեր հյուրերն են. Դորյան Սխումբը, Գոր Սուջյան և Վագն Գևորգյան պրոդյուսեր, ծափարում ենք։ Ձեզ էլ բարի երեկո, ինչպես եք։ Բարի երեկո, լավ։ Լավ, դուք մեզ մոտ հաճախ հյուր եք լինում, բայց այս անգամ եկել եք նորություններով, ինձ համար անձամբ երկար սպասված մի նորություն, որտեվ ես արդեն ձեր արունը խմում էի ամեն օր այդ հարցնելով, բայց դուք արդեն հաստատ գիտեք դրա պատասխանը, խնդրում եմ ինձ էլ ասեք և մարկանց էլ ձեր նորություն։ Նորություն այն է, որ դեկտեմբերի 11-ին հենց ձեզ մոտ Վիտամին Կլաբում տեղի կունենա դիսկի պրեզենտացիան։ Առաջին CD պրեզենտացիան Դորյանցի, ծափարում ենք։ Ուրա, ես ենց կասեմ։ Կսկսվի ժամը 7-ին, միջոցառումը բաղկացած է երկու մասից, առաջի մասը լինելու է պրեզենտացիան, այսինքն ցուցահանդես փոքր դահլիճում և ժամը 9-ին մեծ դահլիճում համերգային տեսքով։ Եվս մեկ անգամ ասեմ, դեկտեմբերի 11-ին Դորյանցի առաջին ձայնասկավարակի շնորհանդեսը, առաջին մասը Վիտամին ակումբին կից, Վիտամին փաբում, երկրորդ մասը արդեն համերգային դահլիճում, չէ՞։ Շնորհակալություն ձեզ այդ նորության համար։ Ես հավատում եմ, որ այդ օրը արտակարգ ժամանակ են անցկացրել այն մարդիկ, ովքեր ներկայ են լինելու, որովհետև ես դիսկի պարունակությանը ծանոթ եմ, սպասում եմ ունենամ։ Ապրեք, ապրեք, շնորհակալություն։ Ես էլ ձեզ։ Եվ այստեղ այսօր մեզ մոտ հյուր է Կեմպոյի ֆեդերացիայի նախագահ Էդվարդ Փորեյանը, Աննա Փորեյանը և Կարապետ Ոսկանյանը, երրակի աշխարհի չեմպիոն։ Ծափարում ենք Կեմպոյի ֆեդերացիային։ Էդվարդ ջան, քեզ հետ էլ զրուցենք որպես ֆեդերացիայի նախագահ, դու ինչպես ես։ Շատ մերսի, նորմալ։ Լավ ես, մի քիչ պատմի Կեմպոյից, Կեմպոն ես գիտեմ, որ չինական կարատեի տեսակ է, ճիշտ է։ Այո, Կեմպոն կոփում է և մարմինը, և հոգին։ Եվ մարմինը, և հոգին, բայց չինական է։ Չինական փիլիսոփայության։ Ես գիտեմ, որ ուղղակի ասում են ամերիկականն էլ կա, բայց չինականը էժանը հետ եք բերել, էլի ես։ Չինականի որակովն է, Գարիկ ջան։ Մի քիչ պատմիր Կեմպոյից, անձամբ ես քիչ գիտեմ, բայց գիտեմ, որ շատ մրցույթներ եք մասնակցել, դափնեկիր, երրակի աշխարհի չեմպիոն ունենք այստեղ, մի քիչ պատմիր, դու ունեք դպրոց, ֆեդերացիան ինչով է զբաղվում, ակտիվ ենք, պասիվ ենք, լավ չի վիճակը, դալիճը չի ջերուցվում, բան մի քիչ զբաղվում։ Դալիճը դեկտեմբերի 1-ից կջերուցվի արդեն։ Կարը տենց բանա, կներեք, ես չի գիտի։ Մեդալներ եմ տեսնում։ Ուրեմն ասեմ, ֆեդերացիան գործում է 2008 թվականից, բայց միջև հետ մենք էլի գործող խումբ ենք ունեցել, որը ասենք ծերիթելիում է գործում Պիոներ պալատում։ Բայց էլի Կեմպո։ Հա։ Օքեյ։ Ունենք Կարապետ Ոսկանյան, երրակի աշխարհի չեմպիոն, որը անցած տարի Գարնանը հաղթեց Ադրբեջանի հավաքական թիմի անդամներից մեկին։ Ծափերով շնորհավորում ենք Ռուստամ Հարությունյան, որը երկու քաշային կարգում հաղթեց երկու ադրբեջանցու։ Երկու քաշային կարգում, այսինքն կպար, նիհարար, մյուս օր էլի կպար։ Չէ, Ռուստամ Հարությունյանը, որը հիմա ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Բայց ո՞նց եղավ այդ երկու քաշանը, սարքեցիք ինչ։ Ինքը 55 կիլո էր։ Ահա։ Ոնց որ մյուս օրը պալտոյով կպավ։ Չէ։ Չէ, ուղղակի ադրբեջանցին պետք է բեյսբոլի չեմպիոն դառնար, մենք որոշեցինք Ռուստամին փորձենք նրա հետ էլ մրցի, պատվով հաղթանակ, նակաուտով հաղթեց։ Ռուստամ ջան, քեզ էլ ենք ծափարում, քեզ բարի ծառայություն ենք մաղթում։ Եվ ունենք Վահիկ Վարդանյան, որը ամբողջ երկրագնդի մասշտաբով համարվել է անպարտելի չեմպիոն Յունիշին։ Չէ, կպնելու է։ Okay. Կպնելը կպնելու է, բայց հիմա ինքը իր տարիքայիններում, այսինքն միջև 18 տարեկան, ինքը անպարտելի չեմպիոնա ճարացել ամբողջ երկրագնդում։ Անգամ Բոյբես Պրավիլում իր մենամարտը քաշեց 13 վայրկյան։ Բայց ինքն է ուժեղ, թե Լուքենգը։ Լուքենգը։ Նրան էլ են ծափարում, դուք արտակարգ սաներ ունեք, այս մեդալներին արժանի եք։ Շատ ապրեք, հպարտանում ենք ձեզ դով արդեն։ Շնորհակալություն։ Իսկ հիմա նոր երեխաներ կարող են գալ ընդունվել ձեզ մոտ, պարապել։ Իհարկե, ընդունելություն կա և մարզիչներ են հրավիրում, միջև հետ չէին հրավիրում ոչ մեկի, փորձում էի զարգացնել մենակով։ Ահա, հիմա քանի ջերուցումը կա արդեն։ Այո, հիմա ջերուցումը կա, հիմա մարզիչները կարանել են, բալտովով չգան պարապմունքի։ Հասկացա։ Դե ինչ, բարձր ծափարում ենք ձեզ և ձեր ֆեդերացիային, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։
Ալի